Merci, շնորհավորանք համար։ Կարծում եմ արժանի հաղթանակ տարանք, լավ խաղ ստացվեց երկու կողմանի, Գանձասարն է լավ ֆուտբոլեր խաղում, մենք էլ, լավ պայքար էր, գոհ եմ խաղից, գոհ եմ տղաների կատարած աշխատանքից, պայքարից, ինչ հանձնարել ենք, տղաները կատարեցին, և հաղթանակ տարանք, շնորհավորում եմ տղաներին։ Դավիթ Մինասյանը արագ ֆուտբոլիստ է, ավելի շատ միտված գրողների պակասում էր այդ արագությունը, տենց զգացինք։ Շատ հաջող մտավ խաղի մեջ, լավ դիրք ընդունեց ու գոլը խփեց։ Երեք նորեկ մենակալ աշկատից երկաց, նրանց մասին ինչ ասեք։ Եկեք մենակ դարպասապայի համար ասեմ, շատ լավ տպավորություն թողեց, են երկուսի համար դեռ բան չեմ կարող ասել։ Այսօր գողանոթով մի չեն տեսանք խաղադաշտում, կարծես թե արդեն ամբողջությամբ ֆորմալը թիմ կարող է ապագայում։ Ինքը փորձառու տղա է, փորձառու ֆուտբոլիստ է, իմ կարծիքով մեր թիմին օգուտ կտա, այսօրվա խաղն էլ ապացուցեց, որ մեծ օգուտ է բերում մեր թիմին, գոհ եմ իր խաղից։ Չենք հավատում, մենք ամեն խաղին։ Դա իրանց խնդիրն է։